Σβόρα. Երևանյան որ փողոցում էր մեծացել Ռաֆայել Բաղդասարյանը, ինչ ընտանիքում եւ ինչպես հայտնվեց քրեական աշխարհում, եզակի փաստեր նրա կյանքից։ Հայրը շատ խիստ մարդ էր, ով էր Սվորաֆի սիրուհին, որին ճանաչում էր ամբողջ Ռուսաստանը, ինչպես է բացահայտվում նրա սիրավեպը։ Եվ որ կինն է նրան պարգևում հայրության բերկրանքը, պատմում է հարսանեկան խնջույքի ականատեսը։ Սվորաֆիկը մոտեցանեց, հրավիրեց, որ մենք նստենք։ Ինչ բացահայտման պատճառով է Սվորաֆը հայտնվում ճաղերի ետևում և որտեղ է անցկացնում կյանքի վերջին րոպեները, մահվան սահմռկեցուցիչ պատմությունը։ Երիկամները չէին աշխատում։ Եվ այսպես պոստֆակտումը ներկայացնում է Սվորաֆ։ Թվական պատերազմ համատարած հոսանքազրկում, մարդիկ օրերով լույս չունեին, երկիրը շրջափակման մեջ էր, տնտեսությունը կաթվածահար, ատոմակայանը չէր գործում, ժողովուրդը քաղցած էր, հունիսի վերջ սովորական ամռան սովորական 3 օր էր, ու մեկ էլ անսովոր շռայլություն, 3 օր հունիսի 25-ին, 26-ին, 27-ին քաղաքը ողողվում է լույսի մեջ, աննախադեպ իրադարձություն էր, մարդիկ շփոթված էին, բայց հետո պարզվեց եղելությունը, Մոսկվայում մահացել էր քրեական աշխարհի կնքահայրը Ռաֆայել Բաղդասարյանը, Սվորաֆը, նրան պետք է հուղարկավորեին Երևանում։ Դա արեցին Սվորաֆի ադրբեջանցի, այսպես ասած, գործընկերները, որոնք գնացքների սաստավներով հսկայական մազութ հասցրին Հայաստան, որպեսզի Հայաստանը հուսանք արտադրելու հնարավորություն։ 3 օր անցած Երևանը հուսանք ուներ, դա բացառիկ օրեր էին։ Հունիսի 27 թաղման թափորը դուրս է գալիս Նորքի բարձունքից, այնտեղ Սվորաֆը բնակարան ուներ, հետո մարդկային բազմությունը ոտքով իջնում անցնում է Սարալանջի փողոցը հատող կամարաձև կամրջի տակով, ապա շարժվում Միասնիկյան փողոցը, անցնում Նալբանդյան փողոցով ու հասնում Ալավերդյան, այժմ արդեն Հանրապետության փողոց, հենց այնտեղ ավելի ստույգ 82-րդ տանն է մանկությունն անցկացրել Ռաֆայել Բաղդասարյանը, հարևանները պատուհաններից կախված հետևում են իրենց բակի ամենաքրեական անցյալն ունեցող հեղինակությանը վերջին հրաժեշտը տվողներին, ոտքի մոտ նվագում է ցքո երաժշտախումբը, ցևազգեստ մի տղամարդ աննկատ մոտենում է դուդուկահարին ու գրպանը փող դնում, դա նշանակում էր, որ երաժիշտը պետք է աներ առավելագույնը ցքավորներին գոհացնելու համար։ Թաւումը իմիջալոց ոտքից գլուխ մինչև վերջին այդ մերել Երևան հասցնել ամեն ինչ անել կատարել իր լավագույն բարեկամներից մեկը Ասլան Ուսոյանը, դետ Հասանը։ Հանգուցյալի տեղափոխումն ինչպես հարկն է ապահովելու համար կային ցուցումներ տվող մարդիկ, նրանք էին հրահանգում դագաղը պտտել, տեղաշարժել կամ կանգ առնել։ Թափորի առջևից խաչը ձեռքին դագաղներ ուղեկցում Սուրբ Գայանե եկեղեցու քահանա Տեր Գուրգենը, ավազանի անունով Արուշան։ Ձգավորների մեջ աչքի էին զարնում 3 կանայք՝ Սվորաֆի կինը և քույրերը՝ Ալլան ու Էման։ Իմ կոլեգաներից սուղակի տեղեկությունն է, որ մասնակցում է շուրջ 300-350 գող։ Սվորաֆի մորաքրոջ աղջիկը Նելիտեր Սահակյանը հետո պատմել է, որ եղբորը Մոսկվայից բերել են կարդինալական կարմիր դագաղով, ինչով ուղարկավորել են նաև Բրեժնևին, բայց վերջին պահին Երևանում որոշել են, որ գույնը համապատասխան չէ ու փոխել են։ Մեծ դժվարությամբ են նորը հայթայթել, քանի որ Ռաֆայելը շատ բարձրահասակ էր, ստանդարտ չափսերը չէին համընկնում նրա մարմնին, դիակը գերեզմանոց են հասցնում արտասահմանյան արտադրության, ինչպես այն ժամանակ էին ասում, ֆիրմա մեքենայով։ Սվորաֆին ի վերջո ուղարկավորեցին այսօրվա կենտրոնական գերեզմանատանը, բոլորիս հայտնի Թոխմահ անունով։ Նրա մահը լուսաբանեցին շատ թերթեր՝ Կոմսոմոլեց, Կոմսոմոլսկայա պրավդա, Իզվեստիա, Գոլոս Արմենիայի, Ազգ, Երկիր, Հայաստանի Հանրապետություն։ Քրեական աշխարհի դասականի մահվանն անդրադառնում է նաև գերմանական Վելտ շաբաթաթերթը, Պարբերականը գրում է. «Հեռու հեռավոր Հայաստանում, որտեղ այսօր տնտեսական ու քաղաքական բազմաթիվ չլուծված հարցեր կան, իրաքի հունիսի 27-ին Շքեղ համաժողովրդական թաղում կատարվեց. Ուղին հանձնեցին աշխարհին քաջածանոց Սվորաֆին, որի անունը հայտնի է նաև Գերմանիայի քրեական աշխարհին ու օրինապահներին. Ամենալայն հնարավորություն
ուսումնասիրությունների տեր Ռաֆայել Բաղդասարյանը բազմաթիվ հարցերել ու ձել նաև այնտեղ։ Սա հոդվածից մի հատված էր։ Իսկ ընդհանրապես Սվորաֆը, ինչպես հանցաշխարում է ընդունված ասել, հարցեր լուծողի համբավուն էր։ Ու հենց դրանով էլ պայմանավորված որոշվում է Սվոյի տապանակարն այնպես քանդակել, որ նրա ուժնակն հայտ լինի։ Քրեական հեղինակությունը Շիրմաքարին անվրդով դեմքով է և մի ձեռքով խեղդում է վիշապին։ Վիշապը այն ագենտներն է, որով անցնում է օրենքի մեջ գողը, իսկ նրանք անցնում են սարսափի դարպասներով։ Երկիր թրթհոդված է հրապարակում մի թաղման ժամանակագրություն վերնագրով։ Հունիսի 27-ին կիրակի օրը աշխարհահռչակ զակոնի Գոսվոյի թաղումն էր Երևանում, որին սպանել էին Մոսկվայի Լեֆերտովյան բանտում։ Ժամանել էին ամերիկացիներ, նեգրեր, գերմանացիներ, մեծաքանակ ռուսներ, միջինասիացիներ, ասում էին վայրեշքը կատարել 8 տաթիր։ Կարդում ենք 1993 թվականի հունիսի 29-ի համարում։ Հրապարակման մեջ նկարագրված են նաև քրեական աշխարհի հյուրերը։ Ժամանած գողերը թիկնեղ ու վիթխարահասակ էին, կարծես ծանրամարտի համաշխարհային հավաքեր։ Բոլորը մեծ մասամբ սևազգեստ էին, լայն տաբատ ատլասևերնաշապի, գրում է թերթը։ Մինչև այսօր էլ, եւ գող ամանու օրենքի մեջ, գիշերը բոլորը դուրս են գալիս եւ գողերը ճակատներ դրած դագաղին երթվում են։ Թափուրի մեջ աչքի էր ընկնում հատկապես Ռաֆայելի կինը, Նատաշան։ Թաղման արարողության ժամանակ բացառիկ դեպքերից մեկն է, որ հրավիրվեց, եկավ, մասնակցեց թաղմանը, կինը Նատաշա Պանասյան, կնոջ անուն ազգանունը։ Ռաֆայելը Նատաշա Պանասյանի հետ ծանոթացել էր Թբիլիսիում, խառնածին էր այդ աղջիկը։ Հենց այդ կնոջից էլ քրեական հեղինակությունն ունենում է իր միակ ժառանգորդին՝ Դստերը։ Համենայն դեպս միայն նրա մասին է հայտնի։ Ռաֆայել Բաղդասարյան, Ռաֆայել Սողոմոնյան, Ռաֆայել Ալեքսանյան։ Այո, քրեական աշխարհի պարագլուխը 3 անձնագիր ուներ տարբեր տվյալներով։ Հենց այդ փաստաթղթերով էր նա ժամանակին փորձում Միացյալ Նահանգների մուտքի արտոնագիր ձեռք բերել։ Այդ անձնագրերը նրան մեկ անգամ չէ, որ փրկել են, ու այդպես 63 տարի։ Ռաֆայել Մկրտիչի Բաղդասարյանը ծնվել էր 1930 թվականին Երևանում։ Որդու ծննդից 1 տարի առաջ ընտանիքը հոկտեմբերյանից տեղափոխվել էր մայրաքաղաք։ Բնակություն էին հաստատել Գետառի ափին գտնվող Փայտե տնակում, այդ տարածքում այսօր շախմատի տունն է։ Հետո Բաղդասարյանների ընտանիքը տուն է ստանում Ալավերդյան փողոցում։ Հայրը շատ խիստ մարդ էր եւ երբեմն գուցե չափից ավելի խիստ էր Ռաֆիկի նկատմամբ, որովհետեւ ուներ 1 տղա։ Ամեն դեպքում այդ են տարիներն էին 30-ական թվականների ծնված տղան, 40-ական սովահար Երևան էր, ամբողջ երկին էր սովի մեջ, բան, և հիմնականում փողոցներում էին մեծանում երեխաները, և շատ հնարավոր է, որ ընկնեին կամ այդտեղ ընկնեին, կամ այնտեղ ընկնեին, որևէ մեկի ազդեցությամբ տակ։ Փողոցում էլ Ռաֆայելը սկսում է իր քրեական կարիերան, առաջին գողություններն է անում։ Հայրը հաճախ է գործի բերումով հոկտեմբերյան մեկնում, որդին էլ առիթից օգտվելով ազատ ժամերն անցկացնում է թաղի տղաների հետ։ Դպրոցը թողնում է 6-րդ դասարանում, հենց դրանով էլ ավարտվում է նրա կրթական ճանապարհը, փոխարենը հարստանում է նրա բանտային կենսագրությունը։ Կարավար բազարը գտնվում է մի Չինասիայում, դա մի բանտ էր, որտեղ բանտ չէ, զնդան էր, անապատին փորված և ջուրը իջացնում էին խոր փոսի մեջ ընկած մարդուն բանտարկյալին, դա դաժան մի կտանքների տեղ էր, հազարից մեկը կարող էր դիմանալ։ Ռաֆայել Բաղդասարյան դիմացավ։ Սվորաֆին օրենքով գող են կարգում 70-ականներին։ Նա այնքան գաղտնապահ էր, որ բոլորը կոչում էին Սվոյ պարին, մերոնքական տղա, ու հենց այդ կոչումն էլ պատճառ է դառնում, որ Ռաֆայելին կնքեն Սվոյ մականվամ, որը հետո դառնում է Սվո։ Այդ տարիներին Ռաֆայելը հարսանիքի հիշեցնող հավաք է կազմակերպում Սևանի թերակղզում գտնվող մի ռեստորանում։ Մենք 3 աշխատակցով մեր բաժանմունքի պետի հետ ներս մտանք, հանցագործ աշխարհի նման հավաքը պետք էր պարտադիր վերցնել հսկողության տակ, և պետք է ասեմ, որ ամբողջ քաղաքի քրեական հետախուզությունը և հանրապետության քրեական հետախուզության աշխատակիցների մոտ 20%-ը շրջապատի շրջաններից գտնվում էին Սևանը մի ժամանակ, դիտե պետք կլներ, բոլոր անմիջապես կհավաքեինք այդ 350 հոգուն։ Սուր Ռաֆիկը մոտեցավ մեզ, հրավիրեց, որ մենք նստենք, և ասաց, որ ինքը պատվա երթում, որ ոչ մեկի մոտ զենք չկա, մենք կարող ենք զենքի ստուգում չանցկացնել։ Ականատեսը պատմում է, մոտ 600 հոգանոց հավաքն անցել է առանց հարբեցողության, եղել են կենացներ, պարել են, բայց փող չեն ցպնել պարողների ոտքերի տակ։ Նույն ձեթ հասաններ են ժամանակ, ժամաներ Թիբլիսից, այն ժամանակ Սվոյի հարսանիքին մասնակցում էր Յապոնչիկը,
որը վարում էր սվորի մեքենան։ Հրեական հետախուզության վարչության աշխատակիցը հիշում է, որ հյուրերի մեջ եղել են նաև նախկին օրենքով գողեր, 8 հոգի, նրանց առանձին սեղաներ հատկացված։ Մի մասը հրաժարվել էր գողականից, մյուս մասին իրենք են հեռացրել, գողերն են հեռացրել իրենց միջավայրից, բայց սվոյը իրենց տարիքով այդ գողերին, երբ որ ինքը երեխա եղել, իր հիշողությունը վառ պահելով նրանց հրավիրել իր հասանիքին։ Եվ այդ կարկառուն այդ ներկայացները հանցավորձ աշխարի ամբողջ սոդակամիությունից եկած նրանցից ոչ մեկը չարարկեց սվոյի արածին, այսինքն սվոյը իրեն կարող էր բանը թույլ տալ, որ ոնքի դուրս էր։ Սվորաֆը հիմնականում բնակվում էր Ռուսաստանում, հանցավոր աշխարում նրա դերակատարումը մեծացել էր 1988 թվականից քրեական առաջնորդ Վալերիան Կուչուլոյայի ISO-ի մահից հետո։ Հենց այդ ժամանակ էլ, ինչպես քրեագետն է պնդում, օրենքով գողը ձեռք է մեկնում տնտեսական ճգնաժամի մեջ հայտնված հայրենիքին։ Օգնությունը Սերգեյ Գալոյանի հիմնականում զենքի տեսքով էր։ Տվյալներ կա, որ նրանք գնացել են եւ զենք են գրավել Մոսկվայում ադրբեջանցիներին համար նախապատրաստված զենքը, մեքենայով բարձած պետք է տարվել Ադրբեջան։ Նրանք գրավել են այդ զենքը եւ ուղարկել են մեզ մոտ հայկական կողմին։ Սվորաֆի կյանքի այս դրվագը շարունակում է մնալ չհաստատված մի զրույց։ Քրեական հետախուզության վարչության այդ ժամանակվա ղեկավարն անհեթեթ լեգենդ է համարում այս պատմությունը, իսկ ահա քրեագիրը պնդում է, որ պատմածը մի փոքր մասն է միայն եղելության։ Վստահեցնում է, որ մսի 6 կոմբինատներ Ռուսաստանում աշխատում էին հայոց բանակի համար, զինվորների պահածոներ էին ուղարկում, հայաստանցիներին օգնում էին նաև տաք հագուստով։ Եղել է դա թե ոչ դժվար է ասել, պատմությունը միշտ չէ, որ կարողանում է ճշմարտությունը զտել ստից։ Երբեմն այդ սուտը մարդու անցյալը փառավորելու համար է հորինվում, չնայած պատահում է նաև հակառակը։ Անցնենք Սվորաֆի անձնական կյանքի ամենագունավոր էջին։ Լյուբով Ուսպենսկայա, ռուսական էստրադայի 90-ականների աստղը, Ռաֆայել Բաղդասարյանի մեծ սերը, զգացմունքները փոխադարձ էին։ Հենց այդ զգացմունքների արտահայտությունն էլ դարձավ Լյուբայի Տիգյարի երգը։ Սավետանը 1992 թվականի դեկտեմբեր, այդ օրն իրավապահները ներխուժում են Մոսկվայի Մինսկ հյուրանոցի 621-րդ համար, որտեղ գտնվում էին Բաղդասարյանն ու իր օգնական Մագերամովը։ Նրանց մոտ գտնում են 9 մմ տրամաչափի խլացուցիչով ինքնաձիգ Այգրամ, այն ժամանակ ընդամենը մի քանի միավոր կար այդ ձենքից, արտադրում էին հատուկ ծառայությունների համար։ Ռաֆին տեղափոխում են ազգային անվտանգության ծառայության մեկուսարան Նեֆերտովոյի բանդ։ Եկել եմ երկրակայքում, որ նրան խփել են այնտեղին, որտեղ ինքը երիկամների վիրահատություն է տալել էր Երևանում, և իր երիկամները չէին աշխատում։ Մարդում սպանելը շատ հեշտ է, եթե մեկ լավ հարված հասցնես այդտեղին, որտեղ երիկամներն են։ Հետո իրեն փոխադրում են Մոսկվայի 10-րդ հիվանդանոց, որտեղ քույրը և քրոջ տղան գնում են, տեսնում են Աշոտ Բալայան անուն ազգանունով մեկը մահացած մեր ներկայացնում են։ Ասում ձեր մոտ Ռաֆայել Բաղդասարյան անուն մեկը կա, ասում են չէ, դա մարդ չունենք։ Եվ հանկարծ բուժ քույրերից մեկին տիկին Ալան հարցում, ասում են, իսկ նրան այդ ձեր ասած Աշոտ Բալայանի կրծքավան կրծքի մասում դաջված կա, ասում հա։ Հենց այդ դաջվածքով էլ ճանաչում են Ռաֆայելին։ Արծվի պատկերով կրծքավանդակը մատնում է դիակի ինքնությունը, մահացածը Սվորաֆն էր։ Սվորաֆի զարմուհին Նելի Տեր-Սահակյանը հետագայում պատմում է, որ եղբոր մարմինն ամբողջովին այլանդակված է եղել։ Բժիշկները դիահերձման քողի տակ վերացրել են բոլոր հանցանշանները, ձեռքի տակ եղած բուժգործիքները ծառայել են այդ գործին։ Պետք էր ամեն ինչ անել, որ Երևանում չբացահայտվեր հանցագործությունը։ Դատաբժշկական եզրակացության մեջ մահվան պատճառ է նշվում ներքին արյունահոսությունը։ Ռաֆայել Բաղդասարյանը մահացավ 1993 թվականի հունիսի 23-ին 63 տարեկանում։ Եթե այսօր քրեական աշխարհի պարագլուխը ողջ լիներ, ապա փետրվարի 10-ին կնշեր իր 81 ամյակը, մի տարիք, որին չի հասել հանցագործ աշխարհի և ոչ մի դեմք։ Նրանց վիճակված չէ ապրել երկար ու առավել ևս խաղաղ։ Հետևեք փաստերին, բայց մի դատեք պոստֆակտին։